Իրանը սպառնացել է փակել Հորմուզի նեղուցը, եթե Արեւմուտքը պատժամիջոցներ հաստատի Իրանի նավթի առաքումների դեմ։ Միացյալ Նահանգները հայտարարել է, թե շրջափակմանը կպատասխանի խիստ քայլերով։ Աշխարհի նավթի պաշարների 1/3-ը անցնում է Հորմուզի նեղուցով։ Բահրենում Միացյալ Նահանգների նավատորմի 5/3 ստորաբաժանման հրամանատարությունը հայտարարել է, թե չի հանդուրժի նեղուցի փակման գործողությունը և որ ամերիկյան նավատորմը պատասխան քայլերի կդիմի նավարկության ազատությունն ապահովելու համար։ Սպառնալիքները գալիս են այն ժամանակ, երբ իրանական նավատորմը զինավարժություններ է իրականացնում նեղուցում և վտանգավոր ձևով մոտենում է Միացյալ Նահանգների ռազմանավերին։ Սայիդ Լեյլազը քաղաքական վերլուծաբան է Թեհրանում։ Իրանի գերագույն առաջնորդը Հորմուզի նեղուցի պաշտպանությունը 2 տարի առաջ հանձնել էր հեղափոխական պահակազորին, սակայն այժմ Իրանի նավատորմի ուժերն են ներգրաված այդ զինավարժություններում։ Այս սպառնալիքները տեղի են ունենում, որովհետև Եվրամիության նախարարները շուտով պետք է քննարկեն Իրանյան նավթը բոյկոտելու հարցը, որպես Իրանի միջուկային ծրագրի դեմ ուղված պատժամիջոց։ Իրանը պնդում է, թե ուրանի հարստացման իր ծրագիրը միայն քաղաքացիական նպատակ է հետապնդում։ Փեթրիկ Քլաուսենը Իրանյան հարցերով վերլուծաբան է Վաշինգտոնի հաստատությունում։ Հորմուզի նեղուցը փակելու փորձը խելամիտ քայլ չի լինի Իրանի կողմից։ Այն հակասում է իրենց իսկ շահերին, քանի որ այն կարող է նվազեցնել Իրանի եկամուտը, նավթ արտահանող բոլոր երկրներին միավորել Իրանի դեմ և ավելացնել ռազմանավերի թիվը այդ տարածաշրջանում։ Սակայն հաշվի առնելով Իրանի անցյալի որոշումները, նեղուցի փակումը իրական հավանականություն է։ Եթե դա տեղի ունենա, ապա նավթի փոխադրումները կշրջանցեն նեղուցը և կիրագործվեն Միացյալ Արաբական Էմիրությունների տարածքով անցնող նավթատարներով։ Իսկ մինչ այդ ստեղծված կացությունը բարձրացրել է նավթի գները։ Վելուցաբանների կարծիքով անորոշ կացությունը կարող է նավթի գները անկայուն դարձնել նաև 2012 թվականի ընթացքում։ Արաքսիվան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոնից։